հա, Գագո։ Բայց դու շատ շուստրի ես, հա։ Արա Համո ջան, ապեր ես ձեր փարոսն եմ, փարոսը։ Արա Գագո, բա որ Մելոն իմացավ, որ դու չես վազի, արա։ Համլետ, Մելոն հիմա ապեր չայնիում ա։ Պետոն վազեց պրծավ, կգնամ Մելոյին կասեմ, վերջ Մելո ջան, դու պրծար այդ տանջանքներից։ Ծո կռակացին, ծո դու ինչ կեն էստեղ մի։ Մելո ջան, դե ջիգյար մի անհանգստացի, սաղ տոշնի ա։ Ինչ ջիգյար այ տղա, ինչ տոշնի ծո, Մուրադյանը մի պլացնի եկե դու ստեղ վեր ես ընկե արա։ Մելո ջան, ապեր, քո բոյի, նու համարյա քո կոմպլեկցիայի մի քիչ նիհար մարդ եմ ուղարկել, որ վազի։ Չհասկացա։ Վերջ, էս վերջի շրջանն ա, հակագազը ցանու քայլի։ Շնչառական վարժություններ արա։ Այ տղա քո հետ չեմ, հակագազը ցանի։ Դու հանի հակագազդ։ Հովսեփյան։ Ծո Գագո չես չոգյոր քու հիմարիձյաների ձեռը вообще կրակն ենք ընկե այ տղա։ Քո հետ չեմ, Հովսեփյան։ Всё, ախպեր, պեդան սկսվավ։ Արա Պետո, էդ հակագազը հանել ես, է։ Արա քեզի կաքսորենք զիբիլ, էլի։ Տղեկ, սրա դեմը պտի առնենք ապե։ Հա, ճիշտ է ասում, տղեկ։ Լսի ինչ ես անում, Համո։ Վազելով գնում ես Մուրադյանի մոտ, ասում ես, պարոն ենթասպա, որ տարածքը պետք է մաքրենք։ Ինքը կգա ցույց կտա տեղը։ Այդ ժամանակ է Պետոն կցվրվի։ Ջոգիր, ափով գնա արա։ Վերջին անգամ եմ ասում, եթե չհանեսի 10 շրջան էլ ես վազելու։ Արա Գագո, բայց ինչի ես արա։ Այդ տղա իսկականից զզվեցրիք թողիկ, բայց ինչի ես, բայց ինչի ես։ Լավ, Հովսեփյան, աշկից դուրդ եկել է հակագազով վազելը։ Դե վազի։ Давай լը։ Թույլ կտաք դիմել, պարոն ենթասպա։ Դիմի։ Պարոն ենթասպա, որ տարածքը պետք է մաքրենք։ Էդ այդքան անհանգստանում ես, հա, տարածքի մաքրության համար։ Գնա հայրապետյանն ասա, թող վաշտը շարի կգամ կասեմ։ Լսում եմ։ Իսկ դու, Հովսեփյան, վազի։ Տղեկ, տեսակ կպավ։ Ինչը կպավ։ Վերջում որ մանտո չմնաց, նոր կերևա, կբելե թե չէ։ Давай, թափով վաշտ փախած։ Давай, քսեն։ Բայց ինչ կար դա չհասկանալու, Վարոսյան։ Գասպարյանը քեզ ասել էր, որ այսօր օրապահ ես։ Ասել էր, դե ուրեմն գնա պատրաստվիր, Համբարձում է օրապահ ես լինելու։ Ախր պարոն Վարդանյան, ոնց կլինի, որ ես օրապահ կանգնեմ։ Չկանգնեմ էլի, պարոն Վարդանյան, մանավանդ այդ Համբարձումի հետ։ Համբարձումին դեռ տխուր օրեր են սպասվում։ Իրան, իրենք արտահերթ վերակարգը դեռ քիչ ա։ Պարոն Վարդանյան, ինձ ավելի լավ ա տանեն գաուբախտ, քան տես Համբարձումի հետ օրապահ կանգնեմ։ Էդ արդեն ես չեմ որոշում։ Գնացեք պատրաստվեք։ Մուսալյան, հետևի որ լավ պատրաստվեն, ամեն ինչ տեղը տեղին, որ հեսա գնում ենք հրահանգավորման։ Լսում եմ։ Արոս, ուր։ Արոս։ Վերջ, Հովսեփյան, գնա լվացվի։ Այ տղա, այդ հակագազը այդքան դուրդ եկել, հա։ Արա Սամ, ինձ հետաքրքիր է, էլի դու ինձ ոնց ես Դնևալին պատկերացնում։ Ոնց ես պատկերացնում ինձ Դնևալին։ Հա ինչ կարամ անեմ, Վարուս, ասա անեմ։ Ասա, ես նենց անեմ, որ Գասպարյանը քեզ դենվալնի չդնի։ Ասա։ Արա լավ էլի արա, էն էլ Համբարձումի հետ արա։ Խոսքս հիշի, ես դրա ոտերը ջարդելու եմ։ Վարոս, հերթապահը ես եմ լինելու, հանգիստ եղի, ոչ մի պրոբլեմ չի լինելու։ Գասպարյան, Գասպարյան, արա ասա, տնաշեն ինձ խի բռնի դնեվալնի գրեցիր։ Արա ավելի լավ էր ինձ գաուբախտ ուղարկեր, քաս թե բռներ դնեվալնի գրեմ։ Արա, որ գուբախտ էլ լիներ, ասելու էիր, ավելի լավ էր 10 օր արտահերթ վերակարգ թող գրեի։ Ապա բայց խոսքս հիշի, ես այդ Համբարձումի ոտերը էս գիշեր ջարդելու եմ, հա։ Մենիսկները տաշելու եմ, էդ էս գիշեր այպանվելու է։ Հրը, կրակում ա, ես շատ ամ ինչեր անում։ Խոսքս հիշի, ես այդ դրա ուղեղը ոտերի մեջից քաշելու եմ, բերելու եմ գլխի մեջ ու շպիլկեկով սես կպցնելու եմ, որ հանկարծ ոչ մի տեղ չփախտի։